Ես հիշում եմ 79 թվականին, երբ որ ես եղբայր ապաշխարեց, իմ Վլադիկակազի եպիսկոպոսն է ինքը, 30 սպասավորներ ունի, որ ինքը ավակ հովիվն է, 79 թվականին նոր ջրով մկրտվել էր, ես էլ այնտեղ հայկական խմբի վրա ծառայություն է անում, նոր եկել էր եղբայրական, ջրով մկրտվել, բերել է եղբայրական, անկեղծ նվիրվեցին Տիրոջ, մի քանի եղբայրներ կային, եւ Աստված նրանց օրհնել է մինչեւ այսօր։ Ես հիշում եմ, երբ որ հարց էր լնում, ինքը նոր եկել էր եղբայրական, ռուսների հետ, եղբայրներ, որոնք տարիներ շարունակ բանտեր էին նստած, ինքը վերգացավ, որ խոսեր։ Սաղ նայում էին իրան, ականջին ասեցի Վաժա ջան, մեզնից խելացի, մեզնից իմաստուն, եղբայրներ նստած, ես ու դու ենք, ելերես խոսում ես, նստի, լսեց եւ սրտանց սիրում Աստծուն։ Աստված օրհնել է իր կյանքը։ Եվ շատ հանցագործներ, նարկոմաններ, նույնիսկ զակոնի գողեր են ապաշխարել եւ երկինք են գնացել, ոմանք էլ ապաշխարել են։ Աստված օգտագործում է իրան։ Եվ այնտեղի երիտասարդության հետ էլ ես կապ ունեցել եմ։ Դրա համար մենք գիշերային պաշտամունքներ ենք արել Իրիկվա 7-ից մինչև առավոտվա 7-ը։ Ոչ թե ժամ ու կես, 2 ժամ, 3 ժամ։ Քրիստոսի զատկի տոնը սկսում ենք Իրիկվա 7-ից, ավարտում ենք առավոտվա 7-ը։ Ու կրակի աղոտ գործունեություն։ Ավչալա կոչվող տեղ կար պատվար, Սուրբ Հոգու կրակը իջնում էր։ Եվ շատ ասեցիներ, հիմնականում ասեցիներ են ապաշխարում։ Վրացիները այդքան չին ապաշխարում։ Այդ ժամանակ Վրաստանում երևի ապաշխարողների թիվը մատերիա քաշվեիր։ Բայց ասեցիները շատ են ապաշխարում։ Շատ նվիրված եղբայրներ կան իրաց մեջ։ Եվ Տիրոջ ծառայում են։ Երբ որ մարդին խրատում ես, լսում է եւ նվիրվում է Տիրոջը։ Այն ինքն ձերման երիտասարդ է եղել, մենք էլ ձերման խրատը լսել ենք, ընդունել ենք մեծերի խրատը, սովորացրել է մեզ ավետարանը, մենք ընդունել ենք։ Ես հիշում եմ, ուրեմն մի եղբայր կար, որ վերջերս ննջեց, ամբողջ Ղազախստանի ավակ եպիսկոպոսն էր Պավել Ստեփանիչ, որ երկար տարի բանդերա նստել։ Ես հիշում եմ, նոր հավատքի մեջ էի, ընդամենը երևի մի տարի, 2 տարի կլներ, թե չէ, այս եղբայրը այցելել էր մեզ, Հայաստան։ Մենք էլ բոլորս ուսանող էինք, քիչ էինք, այդքան շատ չէինք, ամբողջ Հայաստանում 70 քանի հոգի երիտասարդ էինք, ամբողջ Հայաստանում։ Երևի ես մատերից վրա որ հաշվեմ, սաղին ճանաչում եմ։ Բայց մատերի վրա մնացին հավատարիմ Տիրոջ եկեղեցուն։ Այդ եղբայրը շատ օրհնյալ եղբայր էր։ Չեք պատկերացնի, թե Սուրբ Հոգու խոսքը ոնց էր դրա հոգու աշխարհը լցված։ Մենք որ հարց էինք տալիս, ինքը մեզ որ մի հարց են տալի, մենք սկսում ենք ինչ որ բաներ ասել, որ մեր խելքից է։ Ինքը մի հատ բառ իր խելքով չէր ասում, ասում էր բացեք այսինչ գլուխը, այսինչ համարը գրած է ձեր հարցի պատասխանը։ Այտենց հոգևոր հարց չկա, որ Սուրբ Գրքում չկա գրած, բայց ինքը սաղի տեղերը գիտեր։ Դե մենք էլ այդքան Սուրբ Գիրք չգիտենք, որ շուտ բացեինք տեղը։ Մինչև մենք բացվենք, ինքը անգիր ասում էր 80 քան տարեկան հասակում ննջեց եւ ամուսնացած չի եղել ինքը։ Իր ամբողջ կյանքը նվիրել է Տիրոջ։ Վերջերս ննջեց ինքը։ Բելիխ եղբոր հետ միասին բանտերում են եղել նեղությունների մեջ եւ շատ նվիրյալ մարդիկ են եղել նրանք։ Նրանք խրատել են մեզ, մենք էլ խրատում ենք ձեզ։ Եթե դու լսեք, այս ինչ որ ասեցինք, կբերի իր ապտուղը։ Մարդը, որ խրատը մտիկ անում, լսում է, եթե ուզում ես լավ մարդ դառնաս հոգևոր, պետք է Աստծո մարդին լսես։ Եթե մեկ Աստծուն սիրում է, Աստծուն պաշտում է իր ամբողջ կյանքով, ու քեզի լավ բան է խրատում, կարող է մի քիչ էլ խիստ ասի, հանդիմանական ասի, բայց քո համար ասում։ Մի վիրավորվի, մի նեղվի, քո համար ասում, որ դու բժշկվես։ Տես մեր հրար եղբորը, ասենք, ոչ մեկ այդքան ինձ չի հանդիմանում հոգևոր կյանքի մեջ, ինչքան հրար եղբայրը, որս նոր եմ եղել, բայց ամենաշատ ես սիրում եմ իրան, որովհետև նա օգնել է ինձ
որ իմ երիտասարդ ժամանակ, ասենք թեկուզ մի տարիքի ենք, բայց իրանք դրանից շուտ են ապաշխարել։ Եվ այդ խրատները ընդունել ենք։ Սերգեյ եղբայրն խրատ է մեզ բոլորիս, եւ մենք լսել ենք այդ խրատները, այդ հանդիմանությունները, այդ ուղղությունները, եւ Աստված օրը-օր աճեցրել է, եւ դեռ շատ աճելու կարիք ունենք։ Այսօր ծեր հերթն է, դու որ ուզենաք կլսեք, բայց որ չեք ուզում, չեք լսում։ Այսօր մի կարևոր բան կա, որ ուզում եմ երիտասարդներդ հասկանաք։ Մենք հասկանում ենք, որ մարմնավորությունը նենց եկեղեցու մեջ կարծես շատերի մեջ առաջ է գնացել։ Այսինքն ազատություն։ Ազատություն ոչ թե մեղքից, այլ մեղքին ազատություն։ Օրինակ ասենք մարդիկ չեն հասկանում շատ պարզ ճշմարտություն, գրքում գրված է գեղեցկությունը եւ վայելչությունը ունայն է։ Հիշում եք տենց համար, թե չեք հիշում։ Տեսեք, գրված է Սուրբ Գրքի մեջ։ Հենց Սատանան իր գեղեցկության պատճառով երկնքից վարեն գավ, թե տենց չի գրած։ Սատանան մեզ հրապուրում է, որ մենք գեղեցիկ երևանք։ Բայց Եզեկիելի մարգարեն ասում է Սուրբ Գրքի մեջ 28-րդ գլխի մեջ ասում է քո գեղեցկության համար սիրտը հպարտացավ եւ քո վայելության պատճառով քո իմաստություն ավրեցիր։ Այսինքն Աստված մեզի ոնց ստեղծել է, մենք իրավունք չունենք մեր հակուկապը նենց անենք, որ գեղեցիկ երևան, դա լինի մեր կերակուրը։ Եվ այդ գեղեցկությունով դու հպարտանում ես։ Դե մի մարդ արարածը ընդհանրապես մի բանով պետք է հպարտանա, չէ՞։ Հիմի գեղեցկությունը Սուրբ Գիրքն ասում է սուտ է, ունայնություն է։ Նայեք տեսեք, այսօր շատ երիտասարդներ սրան չեն հավատում։ Չեն հավատում, որ ճիշտ է գրած։ Տեսեք ինչ ասում։ Առակա 51:30-ը վայելչությունը սուտ է, գեղեցկությունը ունայնություն է։ Հիմա եթե դու ես Աստված ոչ չի ասում շոր մի հագի, մի սանրվի, պարկեշտ մի եղի, մաքուր մի եղի, չէ՞։ Բայց ասում եմ որևէ բան մի արագ քեզ գեղեցիկ ներկայացնելու համար։ Եթե դու անում ես գեղեցիկ երևալու համար, մարդկը ունքերն է հանում գեղեցիկ երևալու համար, մազերն է ներկում, հետո դե մի քիչ զարգացել են քույրները, այնց մանիկյուր են քսում մատների, որ եղունգի գույնն է։ Այսինքն այնց ուզում են եղբայրներին խաբեն, էլի։ Բայց չեն հասկանում, որ Աստծուն են ուզում խաբեն եւ Աստծուն չեն կարող խաբել։ Վերջապես մենք եթե մեր մարմնի սերներ, վերջապես այս մարմինը ուզում է գեղեցիկ երևալ, ուզում է փառավոր երևալ։ Սա մարմնի հատկությունն է։ Մենք բոլորս էլ աշխարհի մեջ ենք եղել, որ ապաշխարել ենք, ասենք ովքեր որ եղբայրներ քույրեր աշխարհի։ Մենք աշխարհի մեջ մենք ենք եղել ձերման, աշխատել ենք ինչ անել, ոսկե օրինակ ասենք, ես առավոտ որպեսզի գնայի համալսարան դասի անհավատ էի։ Պետք է իմ գալուստիկը, իմ կոշիկի գույնը, իմ նասկի գույնը, իմ պորտֆելի գույնը, վերջը սա պետք է իրար հետ բռներ։ Եվ այնպես պետք է հագնեի, որպեսզի մտնեի համալսարան, սաղանձին նայեի։ Էդի մենք, էդի ես լավ հասկանում եմ։ Հիմա ես արել եմ անհավատ վաղտ, էդ դու անում ես էդի հավատացյալ վաղտ։ Այսինքն ինչքան կույր ես դու, որ անհավատի կերակուրով ես ապրում։ Հասկանում եք։ Այսինքն ես իմ հագուկապը անում էի ինձ, որ գեղեցիկ երևայի։ Իմ ֆիգուրան երևար, իմ տեսք երևար, ամեն ինչ երևար։ Էսի դու անում ես ջրով հոգով մգրված վաղտը։ Այսինքն դու այդպես հեթանոսի խելքին։ Ես հեթանոս եմ եղել, անաստված եմ եղել։ Իմ հագուկապը ինձ գեղեցիկ երևացնելու համար է։ Բայց եթե դու անում ես հավատքի մեջ, դու պատկերացրու ինչքան ես կուրացել, ինչքան է մթագնել ուղեղդ, որ փոխանակ հոգով գեղեցիկ ելնես, մարմնով ես գեղեցիկ ուզում ելնես։ Եթե մարդը մտածում է հոգու գեղեցկության մասին, երբ որ ես ապաշխարեցի, հասկացա, որ պետք է հոգով գեղեցիկ ելնեմ։ Ես իմ թշնամուն կարողանամ սիրեմ, ինձ առնամարողին կարողանամ օրհնեմ, իմ ծնողին հարգեմ, պատվեմ, մեծին հարգեմ։
Ես ասում եմ ձեզ, սիրելի երիտասարդ, եթե դու ձեր ծնողը, որ շատ ներողություն եմ խնդրում, դուք որ եղել եք փոքր բալուլ երեխա, կեղտոտել եք, չէ՞, այդ շորի մեջ։ Ձեր մերը լվացել է, այնքան մինչև դու կարողացել ես քայլես եւ հագնես։ Ոչ մի քարոզիչ իրա ոնց ասած հոտի ժողովրդի կեղտաշորը չի լվացել։ Դες բան գոյություն չունի, բայց քո մերը լվացել է։ Այդ դու քո մորը որ քեզ բալուլով, այսօր շատերը մայրեք բալուլ երեխա ունեք, չէ՞, խոսքի օրինակ։ Հիմա այդ երեխան բան չի ասում, դուրա կեղտը մաքրում ես բանասան, հիմա պատկերացրու այդ երեխան եկու ծլում է, քեզ բանտեղ չի տնում։ Դու գիտես ինչքան ծանր է դա։ Դա շատ ծանր է։ Դա ծնողի համար ամենածանր բանը սա է, որ քեզ կաթատվել, մեկ էլ կան ես մեծ, ասենք, ամբարտավան խոսողներ, ասում են, ինչ քո տված մի վեդրո կար չի։ Դու որ այդ մորը չես սիրում, այդ հորը չես սիրում, հետ կարող է մեր այդ հոգնածությունից չի կարացել քնելա, հերը տա քեզ օրորե, կերակրե, կեղտի շորը կարող լվացել է, փոխել է, այդ հերը տարե։ Թեկուս անապաշխար է, բայց քո հերն է եղել։ Եթե դու նրան անկեղծ չես սիրում, ինչ որ մի հատ քույրիկի եղբոր սիրում ես, դա դերասանություն է։ Ոնց կարող է պատահի քո կեղտը մաքրող, քեզի մեծացնող, կատվող, քեզ ծնող հորնումորը չես հարգում, բանի տեղ չես դնում, մի հատ քույրիկի եղբոր իբր թե սիրում ես, դա սուտ է։ Աստծո սեր ունեցողը առաջ սիրում է իր ծնողներին, որ իրանց ծնե մեծացրել է։ Որ դու երիտասարդ ես, քո ծնողին սիրել չես իմանում։ Դու ինչ հավատացյալ։ Ես քեզ ասում եմ, ուղիղ ասում եմ քո ճակտի մեջտեղ, եթե դու քո ծնողին սիրել չես գալ, դու մարդ կոչվելու իրավունք չունես, ոչ թե հավատացյալ։ Մարդ, որ մարդն է, որ հարգանք ունի, աշխարհի մարդիկը իրաց ծնողին սիրում, հարգում են, պահում են։ Չեն տանում գցում ծերանոց։ Իրաց ծնողին սիրում, հարգում են, պատվում են, խոսքից չեն անցնում։ Բայց անապաշխար մարդիկ։ Ասենք մարդ են դրանք։ Մարդ են, որ հասկանում են, այս մարդից են ծնվել։ Բայց դու էդի չես հասկանում, դու հավատացյալ ես, քեզ ինչ հավատացյալ։ Առաջին հերթին մարդ կոչվեք, հետո նոր հավատացյալ կլինեք։ Ես մի անգամ էդի պատմել ասել եմ։ Այս սարի արանքով ճանապարհ կա, եղել է որ էքսպերտ տարեցես։ Մի հատ մարդիկ եկել են մեքենայով բարձրացան, խարաբել էր, արդեն 8 ժամ էր, եկան մի քանի հոգի, չգիտեմ, 3-ին թե 4-ին թե 5-ին չեմ հիշում։ Եկան ասեցին դուք եք պատասխան ասա ինչ է եղել, դա մեր մեքենա մնացել աստեղ, փակել ենք, թույլ կտակ մի գիշեր ստե գիշեր ենք։ Ես հանրարեցի կերծրեցինք, խմցրեցինք, լավ տեղաշորներ գցինք, քնցրինք, առավոտել պատվիրեցին ճաշանում, որ նորից կերծրեն, խմցրեն, սրանք գնացել էին, պատմել էին տարբեր տեղեր, եկավ հասա մեր ականջին։ Ասում է, այդ ինչ ժողովուրդ են, այդ ինչ մաքուր ժողովուրդ են, այ մարդ ասում է, մեզի կերծրին, խմցրին, քնցրին, վերջը շատ սիրալի, այդ ինչ օրհնած, մեր մասին ես ինչ, բայց հավատացյալի բերում ենք 10 օր ստե կերծում, խմցում ենք, գլում մեզի բամբասում թողում է թվում։ Հիմա էնի ամարդ հետի։ Հələ մեր հասեին բամբասում է, որ մի քիչ խիստ ենք խոսում, մի քիչ պահանջելով ենք խոսում, հələ մեզի չարախոսելով, անարգելով, այդ իմաստից։ Հիմի այս մարդը մարդ էր, որ իրան բարություն է արել, չէ, բարություն է արել, այս մարդը գնահատել է։ Բայց քեզ 10 օր կերցնում են, խմցնում են խեղճ եղբայր քույրերը, տանջում են, դու քնած ես մարդիկ զարթում են ճաշ են եփում։ Հասկանում ես։ Դու քնած ես եղբայրները գիշեր հերթապահություն են անում, հսկումներ են անում, այս հոգու հետ նստում են միջև գիշերվա 2-ը, 3-ը, 4-ը, 5-ը, մինչև անգամ նստում ենք, այդ մարդին աղոթք ենք անում, բացատրում ենք, մեկ էս արես ինչ սենյակից հիվանդա, ջերմությունա բարձրացել, սիրտնա վատացել, տարբեր վիճակներ եղել։ Այդ ապրումները ապրում ենք, չէ՞ մենք։ Պետքան բան անում ենք քո համար, սիրելիս։ Եվ ստեղ շահ չունեն եղբայրները քույրերը։ Ծրի ծառայում են քեզ։
Դու փոխանակ շնորհակալն ես Աստծուց, մի հատ էլ ասես Տեր Աստված, օրհնիր այդ մարդիկ ավելի լավ ծառալն են, էլի։ Էդի բերանը չի բացվետի ասես, բայց բամբասել կարաս։ Հիմա այդ մարդիկ, որ գնացին, այստեղ դրանք մարդ էին, հասկացամ, որ իրաց բարություն էին, բայց դու այդ մարդից էլ ես ցածր, որ բամբասում ես, չարախոսում ես, ավել պակաս ես խոսում։ Մի սենյակում ապրում են, իրեն յոլա չեն եթում։ Ես համոզված եմ, այստեղ նստած հոգիներ կան, որոնք իրար հետ յոլա չեն եթում, կռվում են սաղոր, բայց մի սենյակում են քնում, այստեղ գալու են աղոթում են։ Ես գիտեմ, այդպես մարդիկ կան, այստեղ նստած են։ Կարծում եք ես բանից խաբար չեմ։ Ճանճը դզա ես խաբար եմ ելնում, պրոստո շատ բան չեմ խոսում։ Բաներ կա, որ պետք է սովորեք, դաստիարակվեք, մարդ դառեք։ Մարդիկ, որ քեզ հարգում են, սիրում են, ծառայում են քեզ, այդ մարդին գնահատի։ Այսօր, որ դու 7000 դրամ տվել ես եկել ես, եթե գնացեք կողքի ճամբարներ կա, մի օր քնելու համար 2-ից 3000 դրամ փող են ուզում, ուտելիք չեն տալու։ Քնելու համար, մենակ դատարկ քնելու համար 3000 դրամ փող են տալու։ Այսինքն քո տված փողը 2 օրվա քնելու փողը։ Բայց քեզ թարմսով, թարմ պանիրով, չէ՞, ամեն ինչը թարմ բանով քեզ կերակրում են։ Բայց դու ուժելի, ես համոզված եմ, ստեղ շատ նստած, իրենց տանը շաբաթներով կարող է միշտ չուտել։ Բայց ստեղ ամեն օր ուտում եք։ Սասինսկին ամեն օր առավոտ կարաքը։ Ես համոզված եմ, ստեղ շատերը նստած, իրենց տան ամեն օր կարակ չեն ուտում։ Եվ չկա այդ հնարավորությունները։ Բայց ստեղ ամեն ինչը թարմ, լավ, նորմալ։ Եվ կերակրում են քեզ, քո տված գումարն էլ 2-3 օրվա քնելու փողը։ Էսի որ ասում ես, մարդիկ չեն հավատում, գիտես, անհավատներ չեն հավատում, որ 10 օրը մարդ եթում է լագեր, 10-ից 2 հոգին էլ ծրի են։ 2 հոգին էլ ծրի են, այսինքն մի հոգուն, որն ես գցում ես գալու է 5600 դրամ 10 օրվան։ Ոչ մեկ չի հավատա, որ դա գումար չի այսօր վիճակում։ Հասկանում եք, բայց քեզ այսքան ծառայություն անեն, բայց դու փոխանակ շնորհակալն ես, գնահատես, մի հատ աղոթ ես մեր համար, որ փող չենք ուզում քեզ, աղոթել դժվար։ Մեզ մի անիծի, հա։ Անիծում ես կոֆի դա թափում, մերն չի թափում։ Մեզ ինչքան անիծես, ինչքան բամբասես, մենք կօրհնվենք։ Որտեւ ես այդպես եմ հասկանում։ Ասում եմ, եթե սուտ տեղը, ձեզի, չէ՞։ Վատ բաներ կասեն, մի հատ եղբայր ինչ էր ասում։ Ասում էր, շատ հավատացյալներ ասում են, հեչ իմաստություն չունեն։ Ասում եմ, ինչի եղբայր։ Ասում եմ, չեն ուզում հեչ հարստանան։ Չեն ուզում։ Ասում եմ, գրքում գրված է, եթե մեկը սուտ տեղը քեզ անարգում է, անպատվում, անարգում է, Աստծո խոսքում գրված է, որ քո վարձքը շատ է երկնքում։ Հիմա եթե քեզ մեկը անարգում է, քո փողը երկնքում շատանում է, քո վարձքը շատանում է, այդ մարդիկ փոխանակ շնորհակալն ես, այդ մարդից դժգոհում ես։ Մեկը քեզ միլիոներ օգուտ է տալի, քեզ անարգելու օգուտ է տալի։ Բայց այդ մարդիկ շնորհակալ եղի, որ քեզ անարգում է, որ քո վարձքը շատ է երկնքում, գրած է։ Բայց քեզ հարստացնող, հոգևոր հարստացնողից դու շնորհակալ չես լինի։ Այ հոգևոր մարդը տենց հասկանում։ Հոգևոր կյանքը խիստ հակառակ է այս կյանքին։ Այս կյանքում սենց է։ Ինչքան կարաս մարդկանց վախեցնես, քո փողով, քո դիրքով, քո պաշտոնով, քո լեզվով, քո ճարպկությամբ մարդին ճնշես, քեզի վախեցնես, ենթարկի քեզ։ Էսի աշխարհի հոգին է։ Եվ ամբողջ ժողովուրդը նրանով են ապրում։ Այսինքն, օրինակ եղել է դպրոցում, ես իմացել մի դպրոց, որ մոտիկ այդպես ապրում է ժամանակ, դասատուն ասում, տղա ջան, այդ թուղթը վերցրա։ Շնորհակալություն սենցան։ Իա։ Դու վերցրած, չես ֆայլում վերցնես։ Այս դասատուն ջղայնանում է թումական ջոլորում է։ Այս տղան թողում փախնում է դպրոցից, այդ մա իր քեռում մորքու չգիտես ինչ տղեկին հավաքում ավտոմատներում դերում դպրոց։ Այդ դասատուն շանսից են տալու, այդ տղուցը ներողություն են խնդրել տալիս ու եթում են։ Մենք ապրում ենք այսպես ժամանակաշրջանում։ Բայց հոգևոր կյանքը հակառակ է։ Դու կարող ես շատ հզոր լինես ամեն ինչով, բայց ամենացածր մարդին ծառալն ես, սիրես նրան։ Նա քեզ բռնի պահակ մղոնք շիպտես։ Թալանելու է վերարկուտն շապիկ դեպի տաս։ Քեզ
ավանակի տեղ կտնի։ Դու ուրախացի, որ Հիսուսի ավանակն ես, քո Հիսուս վրա նստեք, քեզ տանում է։ Փառք Տիրոջ։ Այս պատմությունը ուրիշ անգամ պատմել եմ։ Ես որ հավատքի եկա, արդեն 5-6 տարի հավատացյալ եմ, մեր ռայոնից մի հատ երիտասարդ ապաշխարեց, սովորում էր համալսարանում ֆիզիկայի ֆակուլտետ, ավարտել էր եւ ինժեներ էր աշխատում։ Եկա մեր տուն, մեր քյուղ Ջանֆիդը ասեց, «Պավլ ջան, դու ասեց 5-6 տարի հավատացյալ ես», ասեց, «Հələ մեկին ինձ բացատրա, ես էլ սովորեմ էլի հոգևոր մարդ դառնամ»։ Դե ասի ինչ ասեմ, ասի ոնց բացատրեմ, ինչպես բացատրեմ, ասի կանի գիտնական լեզվով բացատրեմ, ինքը գիտնական մարդ է։ Ասի գիտես չէ, աշխարհում դպրոց կա, բան ինստիտուտ կա, համալսարան կա, ակադեմիա կա։ Ասի հավատքի մեջ էլ կա դպրոց, ինստիտուտ, համալսարան, ակադեմիա։ Հավատքի մեջ էլ կա։ Ասեց ոնց։ Ասի որ գալու ես հավատքի, սրտանց խոնարհվում ես, դառնում ես կար, էդի դպրոցն է։ Կար, կաթես ուտում, միշտ մտնում ես մորը տակ, հենց մեծանում ես հովի հսկողության ժամը։ Մեծանում ես, երբ որ մեծանում ես, արդեն դառնում ես ոչխար, էսի ինստիտուտն ու համալսարանն է։ Այդ կա արդեն ոչխար ես, քեզ խուզում են, գարես ծնում, կաթես տալում։ Ասես էլ ինստիտուտն ու համալսարանն է, որ դե գարը որ մեծնում է, դառնում ոչխար, չէ՞, աճ չի դառնա, ոչ է գելուկ գազանք դառնա, ոչխար է դառնում։ Եվ ոչխարն է բռնում են, խուզում են, տարին երկու անգամ խուզում են, մի անգամ երկու անգամ խուզում են։ Այս խեղճ ոչխարն ասում է, խուզում են պատամը ցրտին վրվրում է, բայց խուզում են։ Կաթ հատալում, ասի, կսկսես արդեն հոգիներ վկայել, նրանց կաթ կտաս, գար կծնես, այդպես ոչխար կլնես։ Էս էլ ինստիտուտն ու համալսարանն է։ Բա ասեց ակադեմիան որն է, ասի դի շատ բարդ է։ Ասեց ո՞նց է բարդ։ Ասի այդ ակադեմիան շատ բարդ է։ Ասի հեշտ տեսել ես հովի ոչխարի վրա նստի, ոչխարին քշի։ Ասեց այդպես խելար չի։ Ասի ուրեմն հովի ոչխարի վրա չի նստում, ոչ է քարի վրա նստում, էշի վրա է նստում։ Եթե էշի մակարդակի խոնարհությունն աս, էդի ակադեմիան ասի։ Էսի լսեց այս Սարկիրնձի գար ոչխար վերջում էլ իշ հելա մատը թապտվես վրես ու գնաց մինչև իմել եկեղեցում չի մոլորության մեջ է մինչև այսօր չհասկացավ հավատք ու չսովորեց մինչև այսօր չսովորեց դենց անիմաստ ապրում է մինչև այսօր հասկանում եք իրոք այն եղբայրները Դե հոտի մեջ 1000 հատ ոչխարի մեջ կարող է 2 հատ լներ, 3 հատ լներ, խո 20-30 հատ չի լինում։ Եվ ամեն մարդ չի կարող այդ խոնարհությունն է։ Ամեն մի եղբայր այն խոնարհությունը չունի, որ ամբողջ եկեղեցու դերը գրի։ Հիվանդ ոչխարները վրան տնեն եւ ծանր դժվարություններ քաշի ու սիրով ծառայի։ Այսպիսի եղբայրներ իսկապես Աստծուն հաճելի մարդիկ են, որ այդպես խոնարհ ձևով եւ Հիսուս ավանակի վրա նստել, չէ՞։ Սատուսունտար Սինգ անով մի հնդիկ կա, սա շատ հետաքրքիր հավատացյալ մարդատառնում։ Ինքը անապաշխար նանակ կրոնի հնդկական ինչ-որ կրոններին հետևող մարդալնում եւ սուրբ գիրք հաճողում, սուրբ գիրք չի ընդունում եւ այլն։ Եվ բայց հավատում է, որ Աստված կա։ Իր հասկացողությամբ, իրան սովորեցնում է ինչ-որ, իրանց հասկացած Աստվածը, ոչ թե ընդհանուր Աստվածը։ Եվ ասма, այս մարդի մեջ որոշում ասма, այս աշխարհում չկտա ասում, կանի մեռնեմ, եթե ամեն աշխարհում գտնեմ իրան։ Որոշում է, լոգանք ընդունում, սառը ջրով սփվում է, որ հետո աղոտ կանի, մի բան կատարվի իր հետ, չվերագրի թմրությանը։ Նրանք սովոր են ընդհանրապես այդ հնդկական այդ ցեղը սովորալնում, որ մի բան աղոթի կլարած, պետք է սառը ջրով ամբողջ մարմինը շփի, որ աղոթի ժամանակ մի բան զգա, չվերագրի իր մարմնավոր թմրությանը։ Եվ ժամը 3-ին չերը որոշում է աղոթքից հետո իրանք գցի գնաց գիտակ։ Երբ որ ծնգիա գալի, լացով աղոթում ասում է, այս աշխարհում ես քեզ չգտա, Աստված։
Դե Հիսուսին չի ճանաչում, չի ընդունում Հիսուսին։ Ասма լացով ասма եսա մի քիչ հետո ինձ գցեմ գնացքի տակ մեռնեմ, կամ քեզ տենամ։ Այդ ժամանակ ամբողջ այդ սենյակը լցվում է լույսով։ Եվ ինքս սկսում է գոռալ սանտի, որ նշանակում է խաղաղություն։ Եվ լցվում է խաղաղությամբ։ Հիսուսն է հայտնվում, բացաշխով տենում է Հիսուսին։ Գոռում է դու ով ես։ Հիսուս ասում է ես եմ, որ դու ինձ հալածում ես։ Եվ այս մարդը ապաշխարում է։ Շատ մեծ հալածանքներ ա կրում, շատ մեծ նեղություններ ա կրում։ Եվ Աստված սրա միջոցով մեծ գործեր անում։ Շատ օրհնյալ մարդ ալնում։ Նույնիսկ սա գնում է Եվրոպա, մտածում է թե եվրոպացիները դե քրիստոնյա են, հնդիկները քրիստոնյա չեն։ Մտածում է թե եվրոպացիները քրիստոնյա են, որ գնում է Եվրոպա, տենում է եվրոպացիները քրիստոնեությունից շատ հեռու են։ Մի հատ օրինակ ապերում, ասում է դու նման եք այն քարին, որ ջրի մեջ է, անթադ ջուրը վրով հոսում է, բայց ջրի ներսը չի անցնում։ Այսօր դուք այդպիսին եք եվրոպացիներ, որ Աստծո խոսքը լսում եք, ձեր ուղեղների, ձեր մտքերի վրով անցնում, ձեր հոգու աշխարհը չի անցնում։ Դες չորել մնալու եք։ Եվ ինքան նվիրված մարդալնում, մեկի դուրը որ թակում է, աղախինը բացում, այդ մատիրոշն ասում է, արի Հիսուսն է եկե, քեզ կանչում է։ Իր հայացքը ինքան սրբի նման է, որի աչքերի մեջ Հիսուս են կարդում։ Այս անձնավորության ասում են, թե դու չես հպարտանում, որ այսքան հրաշքներ, նշաններ, բժշկություններ, վերջօրհնություններ ունենա քո համար։ Ասում է, հիշում եք, շատ հետաքրքիր օրինակ ապերում, որ Հիսուսը ավագնակը նստած գնում էր, ժողովուրդը ասում է, ավանակի ոտերի տակ արմավեններ էին փռում, շոր էին փռում եւ ասում են օսանա, ասում է, ինչը հասկանում, որ իր համար են անում։ Ես զգում եմ, որ вообще իր հետ կապ չունի։ Ես սկի չեր հասկանում, որ իր հետ կապ ունի դա։ Դա անում են Հիսուսի խաթր։ Ուզում ասի, ես Հիսուսի ավանակն եմ, Հիսուսին վրա նստել է, այդ գործեր անում են։ Դա իմ համար չեն գցում, դա Հիսուսի համար են գցում։ Այսքան խոնար մարդանում էս մարդը։ Դրա համար մենք, որ եկել ենք հավատքի, պետք է սովորենք այդ խոնարհության դպրոցը։ Դրա համար Հիսուս ասում է, ինձնից ու իմ լույսը ձեր վրա առեք, իր լույսը իր օրենքներն է։ Այդ խոսքը վերցրա քո վրա եւ լացի ողբա, որ այդ խոսքը մտնի սրտիդ մեջ, մտնի հոգուդ մեջ։ Հասկանում ես։ Ով դի լացի քո փոխարեն, ով դի ողբա քո փոխարեն ասի Տեր Աստված, ես իմ ճշնամուն չեմ կարում սիրեմ։ Ես ինձ անարգողին չեմ կարում օրհնեմ, ես չար սիրտ ունեմ, ով դի դրա համար խոստովանի լացի զղջա, բացի քեզնից։ Պատահում ուրիշներ ասում են, աղոթիկ ես փոխվեմ, ոչ, ուրիշը աղոթելով դու չես փոխվի։ Եթե տենց լիներ, Հիսուս կկանչեր կասեր, հələ մի գծի վրա շարվեք, չէ՞։ Արիստեղը։ Ամենավատ վիճակ Հուդային է։ Հուդա առաջ տուարի, Արիստեղ։ Սերը տնը վրա ասեր, ագահ եւ մատնիչ սիրտ դուրս արի եւ վրընդվի Հուդայի միջից։ Ինչ է աղոթք չարեց։ Պետրոս լտվել արի, դու էլ բեցարես։ Արիստե։ Ուրացյալ, կեղտոտ, անապականալ ինքնավստահ դուրս արի սրա սրտի միջից։ Թոմասին կանչեր եւ մյուսներին հերթականությամբ։ Այս աղոթքը քիչ է արել Հիսուս։ Քիչ է արել։ Բայց ժողովուրդը մեզի ստիպում են, որ մենք այդ աղոթքն անենք։ Այսինքն մենք այնքան հզոր ենք, որ Հիսուսից հզոր ենք։ Հիսուս այդ աղոթքը չի արել, բայց մեզ բարձր ու որոշ եղբայրներ էլ աղոթում են։ Աղոթում են։ Հա, աղոթենք, որ փոխվես։ Յո։ Բայց Հիսուս քիչ աղոթեց, որ փոխվեն։ Հիսուս ինչ աղոթեց, ասեց աղոթում եմ, որ հավատքը չփակսի։ Երբ որ դարձի գաս, ուրեմն աղոթում եմ, որ մեր հավատ չփակսի, բայց դարձի մենք պետք է գանք։ Ինքը զորով չի դարձի բերելու։ Դուբդի հոժար կամքով թողեց մեղքի կյանքը։ Հոժար կամքով ասես ինչ հիմարություն եմ անում։ Ինքզին գալով ասես, ինչպես անարակ որդին։ Ռեշտակը չգնաց անարակ որդուն հետ խոսած, Աստված վերևից չխոսած։
ինքը իրեն մտածեց, որ այսպես մնա սոհամահ կմեռնի։ Եվ ապաշխարեց, դարձ եկավ։ Այսօր քո հերթն է։ Ոչ մեկը քեզ չպետք է համոզի դու ապաշխարես։ Համոզելով, ասենք այսօր համոզենք, վաղը համոզենք։ Քուրիկ ջան, ապաշխարի, մեղք ես, բանասյան, մյուս օր էլի գլվալու ես մեղքի մեջ։ Հիմի պատկերացրեք, խոզին կներեք, շատ կոպիտ համոզում։ Արեք խոզին համոզենք, ցեխի մեջ չմտնի։ Ոնց ենք համոզում։ Բերում ենք թագավորական շոր ենք հագցնում։ Թագը դնում ենք գլխին, բրդում ենք թագավորի տուն մտցնում ենք։ Դե խոզին մտցրենք թագավորի տուն, թագավորի թագը դրենք գլխին, նստրենք թագավորի աթոռին, կերցնում ենք։ Եվ նենց ենք անում, որ մի հատ բան չթափի խոզի վրան։ Մենք այդ խոզին կերցնում ենք, խմցնում ենք, լավ ու խաշված ենք անում, ասում ենք, էսի դարավ թագավորի տղա։ Հետո երբ որ թագավորի իշնում այդ խոզը ասում է հետո ես տանում, մտեց սխերի մեջ։ Եթե քո խոզ բնավորությունը, քո ներսը մեղք սիրող բնավորությունը չի փոխվի, այդ խոզ բնավորությունը, որ գնացիր մեղքը տեսա, դի գլուխդ կողես մեղքի մեջ, չես կարա չկողես։ Բայց այդ բնույթդ փոխվի, որ դու դառնաս գառ։ Հետ պատահել եք, որ շան կողքով անցնեք, գառի պես միանես, կարծես, շունա բդի հաչա։ Հետ պատահել եք, գառի գլխին փետով խմեք, շան պես հաչա։ Դու չեք տեսել, չէ՞։ Երբ որ մարդի բնույթը փոխվում է հավատացյալի, հոգին է փոխվում, սիրտն է փոխվում, բնույթը փոխվում է, նա դառնում է գառ։ Նա չարություն անելու արդեն հատկություն կարող է մարդը վրիպի, բայց այդ վրիպելուց հաջորդ վարքյանին լացում է, որովհետև իրա բնույթին արդեն ընդունելի չի մեղքը։ Նա ունի գառի բնավորություն, նա ունի սուրբ բնություն, նա արդեն ատում է մեղքը, մեղք իրան զզվելի է, մեղք իրան գարշելի է, նա կողբա։ Պատկերացրեք, ոչխարին քշում են, մեկ էլ հանգար սոտա տալու մտնում ցեխի մեջ։ Մի որ ոչխարը մտնում ցեխի մեջ, ես տեսել եք ոչխարը ցեխի մեջ ինչ անում։ Տեսած կա քեջ։ Դու չեք պատկերացի ոնց է տանջվում, որ ցեխից դուրս գա, թփրտում է, գոռում է, թփրտում է։ Ոչ թե ասում է օխայ պարկեմ մեջը։ Այն հավատացյալները, որ ասում են օխայ պարկեմ մեղքի մեջ, դրանք լրիվ խոզի բնություն ունեն։ Դրա համար ասում է խոզը ցեխի մեջ հատում, շունը իր փսխացին։ Դու կարող ես շնացող բնությունն ես, Աստծուն մերժող բնությունն ես, այդ շուն բնությունն ես, որ Աստծուն մերժում ես, կուրքի հետ անբարոյություն ես անում հոգով։ Դու էությամբ շնացող մարդ ես, քեզ հաճելի է մեղքը, դու այդ բնությունը ունես։ Դրա համար քեզի ինչքան ուզում ես ճար կարդան գլխից, դու քո այդ շուն բնությամբ դի շնություն անես, չես կարա չանես։ Գլխիդ ուզում ես առողջ իրգուն ճար կարդան, դու այդ շնության բնությունով ապրող մարդ ես, պետք է անես։ Եվ խոզը ինչքան ուզում է փոխեն, լվացեն, թագավորական թագ տան, մեկը այնի խոզի բնություն ունի, պետք է մեղքը սիրի։ Դրա համար ագրած լվացված խոզը, ասենք դրսից է լվացված, բայց ներսը մեղքի բնությունը սիրող է։ Դու չես զգում, որ քո բնույթը մեղքը սիրում է, չես զգում։ Ով ստե չի զգում, եթե այդ վիճակի մեջ է։ Չես զգում, որ քո բնությունը շնություն է սիրում, չես զգում, լավ էլ զգում ես, բայց քեզ անխելքի տեղ ես դնում։ Իբր թե սուրբ ես։ Խաբում ես քեզ։ Դու քեզ ես խաբում, ոչ Աստծուն կարաս խաբես, ոչ մեզի։ Մարդի քայլվածքից երևում է ինքը հավատացյալը թե խոզ բնություն ունի։ Նրա քայլվածքից, նրա պահվածքից, նրա հահահիհի անելուց երևում է։ Ոչխարը, ես մի հատ կոպիտ համացություն եմ ասում, ոչխարը, եղբայրներ քույրեր,
իր հետևը ծածկված է դմակով, բայց այծի հետևը շատ կոպիտ համացություն եմ անում, բայց այծը իր մերկությունը բացում է։ Եթե դու աշ չնես, քո մերկություն խիպզի բացես։ Եթե ոչխար լես, քեզ լավ կծածկես եւ քեզ լավ կպահես, բայց դու այծ ես։ Դրա համար քո մերկությունը բացում ես։ Այդ դրա համար ես անում։ Ոչ թե մեկը քո գլխին դու այծ ես, հա ճառեն քո գլխից։ Ինչքան ուզում ես ճառեն քո գլխից, դու բնությամբ այծ ես։ Դու ումը կլսես։ Դու ասում չես լսի։ Ուր մնաց մեր մի հատ ոչչության։ Դու ասուց չես տողում, ասուց չես վախենում, ասու առաջ չես ընկնում։ Մենք քո նման քեզնից 1000 կիլո վատ մարդ ենք։ Ոնց կարող ես մեզ լսես։ Դու չես տողում, դու տենց մերկությունդ բացելով եթում ես, մեղքի խոզի բնությամբ եթում ես, այդ անբարոյության շինության բնությամբ եթում ես, մտածված ես անում ես, քեզի Աստծո խոսքն ես դու արհամարում, Աստծուն ես արհամարում։ Ոնց կարող է հանգարց դու լսես մեր քարոզը, իհարկե չես լսի։ Բայց դու տենում ես այդ բնություն ունես, ու չես կանգնում, իրես ինչքան վատ է դա, դու չես պատկերացնում ինչքան վատ է։ Դրա համար ասում է խոզը լվացված, նորից եթում է որտե՞ղ, չի ասում լվացված գառը, իրացա խոզը, այսինքն քո բնույթը մեղքի նկատմամբ չի փոխվել։ Մենք բոլորս աշխարհի մեջ ունենք խոզ բնություն եւ շնացող բնություն։ Բոլորս ունենք դա։ Մինչև Քրիստոսին գալը։ Ոչ ես իրավունք ունեմ ասեմ չեմ ունեցել, ոչ էլ դու իրավունք ես։ Ես էլ եմ աշխարհիկ մարդ եղել, մեղքի բնությամբ ապրող մարդ եմ եղել։ Ես մեղքը տեսել եմ, ինձ համար հաճելի եղել գլուխս կոխեմ այդ մեղքի մեջ։ Եվ խոզի պես պարկեմ այդ մեղքի մեջ եւ հրճվեմ այդ մեղքով։ Այսօր դու քեզ հավատացյալ ես համարում, եկել ես հասել ես ճամբար, այդ խոզ բնությունը շարունակում ես պահել հետդ։ Կա երկիր, մարդասպանին գիտեք ոնց են դատում։ Չեն տանում բանդը դնում, չեն գնդակարում, այդ մեռելին կապում են մշկին։ Ումը գնդակարել է, սպանել է։ Այդ մեռելին կապում են մշկին, պարանով։ Ու տես բաց են թողում։ Որ նա չկա եւ այնստեղ են passom, ինքը նույնիսկ ուտելիք կա, հագնել ու ամեն ինչ լավ կա։ Բայց մեռելը մշկին է։ Ուղղակի իզոլացում են մի հատ շատ տեսարժան վայր, բայց մեռելը վրան ինքը չի կարա մեռելից ազատվի։ Մեռելը վրան կապած է։ Այսօր այդ մեղքի բնությունը հին մարդը վրեդ կապած ման ես գալիս։ Եվ դա համարում ես քրիստոնեություն։ Դա մոլորություն է։ Էսի պետք է հասկանան ժողովուրդ ջան։ Ոչ մի եղբայր չի կարող ասի ես մեղքի բնություն չունեմ, ոչ մի քույր, բոլորս էլ ունենք, բայց կարելի է այդ մեղքի բնությունը մեր վրայից հանենք, գրածա, հանեք հին մարդը ձեր վրայից եւ հագեք նոր մարդը, չէ՞։ Դե տենց չի։ Իմ եթե ես մի սխալ եմ անում, հաջորդ վարքյանին զղջում կամ էջս, լացել կամ էջս, որտեվ ես արդեն բնությամբ ատում եմ այդ մեղքի կյանքը։ Իմ բնույթը փոխել Աստված։ Այն մինչև քո բնույթը չփոխվի, դու հավատացյալ չես դառնա։ Խոզը հավատացյալ չի, գառն հավատացյալ։ Կային Աբելին թեքեց, մրեց, ծեծեց, անարգեց, վերջում է սպանեց, ճիշտ է։ Որտեղ գրած Աբելը ձեն արեց։ Գրած է։ Այսօր դու կամ Աբել ես, կամ Կային ես, երրորդ տեսակի մարդ չկա։ Որ քեզի հանգարց ցավացնում ես, սկսում ես ղժժալ, ճվճվալ, արդարանալ, մեկ քիչ վիրավորանքից լացել, զգացմունքների մեջ չընկնել եւ ալ հավաքել գլխին, դու Կային ես։ Դու Աբել չես։ Եթե քեզ ծեծեն, անարգեն, վիրավորեն, դու եթե Աբելի նման սիրում համբերում ես ու մեռնել ես ուզում Քրիստոսի համար, դու գառ ես։ Մենք չենք կարող երկու բնություն ունենալ։ Առաջ եթե մեկը ինձ մի բան ասեր, ես եղել եմ մեկի, որ ես ուզեցել եմ կոկորտը ատամներովս այրունը խմեմ։ Ես դες բնության տեր մարդ եմ եղել։
Բայց մարդիկ եղել է ինձնից ֆիզիկապես ցույլ, գաղափարապես ցույլ, ամեն ինչով ցույլ, վերջի խոսքեր ասել են ինձ։ Թքել են երեսիս անգամ։ Ցեն չեմ արել։ Կանգնել եմ փողոցում, լացել եմ, ասել եմ տերների չի հասկանում։ Որտե բնույթս փոխվել է։ Բնույթս փոխվել է։ Եվ չեմ կարողացել մեկին չարություն անեմ։ Ներսս չարություն անելու հատկություն չկա։ Բնույթս փոխել Աստված։ Քանի քո բնույթը չի փոխվել, դու հավատացյալ չես։ Դու ունես խոզի բնություն եւ շնացող բնություն։ Սա իրականություն կա։ Քուրջան, եղբայր ջան։ Եվ այդ բնությունը ատում է մեղքը, գիտեք, ոչ թե դու քո մարդկային էներգիայով ես ատում մեղքը, այլ այդ բնությունն է ատում մեղքը, որ այդ բնությունը տալիս Աստված քեզ։ Ասում ես, այդ բնությունը, որը պարգևում Աստված քեզ, այդ բնույթը ատում է մեղքը, զզվում է մեղքից այդ բնությունը։ Ոնց է Աստված զզվում մեղքից եւ չի նայում մեղքին։ Ինձ դու ես արդեն զզվում մեղքից եւ ատում մեղքը, որ քո բնույթը փոխում Աստված։ Այ հավատացյալ սրանք են։ Քանի քո բնությունը չի փոխվել, դու հավատացյալ չես։ Կարող է լավ աղոտ կանես, ճռճռան բառերով, բայց եթե դու գար չես, Աբելի նման մորթվել չես սիրում, դու հավատացյալ չես։ Դու հին մարդով ապրող մարդ ես։ Բնությամբ ունես մեղքը սիրող բնություն, ինչպես խոզի օրինակը բերեցին կամ շան։ Այ հավատացյալն է, որ իր բնույթը փոխվում է։ Նրան որ փորձես անպատվես, նա ձեն չի անի։ Անարգես ձեն չի անի։ Մինակ ասի, եղբայր ջան, ասա ինչ բանի մեջ եմ մեղավոր եմ, ես զղջամ ապաշխարեմ։ Ամենաշատ ես կասի, նա չի հարցակվի։ Նա չի հարցակվի մարդի վրա, նա չի վրեժ լուծի, նա տենց հատկություն չունի, նա գառ է, նա սիրում է անարգվել, մորթվել, հալածվել, սիրում է։ Քրիստոսի նախատինքը իր համար հարստություն, հասկանում եք, գառի համար։ Գառին, որ խուզում են, խելոքայնում խուզում են, կտում են, գառը ծնում է, ոչխարը տենց խելոք է, հասկանում եք։ Թապես ոչխարները սաղ, հեչ չեք դու տենա, ոչխարներին ամերված ճար շոքին էլ, դες, օրինակ, Ռուսաստանում 50 աշճան մարոզում ես ծառայել եմ այնտեղ եւ ոչխարների հետ գործ եմ ունեցել, ոչխար եմ խուզել։ Այն ծմրված ցրտին էլ ոչխարների վերևը չեն ծածկում։ Ոչխարները սաղ գլուխները մտցնում են երտակ, մեկ մեջքերներում։ Տակ շնչում են, սաղ կպած են իրար, շնչում են, դրսից բուրդն է պահում, ներքևից է շնչում են, ոտերն ու երեսները բան են պահում, տականում են իրար։ Սաղ գլուխները Իսկ բանի ժամանակ էլ հով ալնում, շոք, բոլորն գլուխները մտցնում են իրար տակելի։ Այ ոչխարներն ու գառները տենց հատկություն են։ Այսօր դու մի սենյակում ապրում ես, փոխանակ տենց իրար հետ սիրո, իրար հետ միաբանցել, իրար մի սեկուտում, որտեղ երկու այծ ռաստենեք է իրար։ Հեչ տեսել եք Ոչխարները, որ խոտ են գցում ես թեմը, չէ, ոչխարները գլուխը գլխին չի խփում, նրանք խելոք ուտում են, այլ երկու խոզ լապ լծած եմ է, տես ինչ են անում իրար։ Ինք կծում ան նրան, բրդում ան նրան, խոզա։ Այսօր որ դու խոզ բնավորությունն ես, քուրիկ ջան, դու կարևանի հետ յոլա չես հետը, էնի դու իրա լապը բդի բրծես, ինքն էլ քո լապը բդի բրծա, որտև երկսով էլ խոզ եք։ Բնությունները էտա։ Դրա համար չեք փոխվի։ Մինչև ձեր բնույթը հավատքով չփոխվի, Քրիստոսին չխնդրեք, Քրիստոս ձեր բնույթը չփոխվի, դուք չեք կարա Աստծու հետ ապրել։ Դու մեղքին հակառակ չեք էտա, այրուն չապետրակ չէ։ Ամենակարևորը մարդի բնույթը փոխվի։ Բնույթը, հասկանում եք։ Ասում եմ, մենք եկել ենք հավատքի, որ աշխարհային ցանկությունները ուրանանք, որպեսզի այս աշխարհից փախնենք, աստվածային բնությանը հաղորդ լինենք։ Եթե աստվածային բնություն դու չունես, ո՞նց ես աստվածային բնության հաղորդ լինում։ Չես կարող։
Հասկանում եք։ Էսա հավատքի արժեքը։ Հասկանում եք։ Ես օրինակ մի բան որ անում եմ, ես սխալ մարդ եմ, կարող է շտապեմ կամ ինչ-որ բան, ես զգում եմ որ դա հաճելի չէ, հետո եմ խոնարհվում եմ։ Ինչ կա, որտեղ բնույթս ինձ ստիպում է։ Բնույթը ինձ ասում է սխալ արիր, գնա խոնարհվի, դու գառես, դու իրավունք չունես անեիր։ Իսկ եթե մարդը գառ չի, խոզ բնություն ունի, ասում է ես իրավունք ունեմ անեի։ Սա կարևոր խնդիր է, քույրեր ջան, եղբայրներ ջան։ Դու եթե չես ուզում քո բնույթը փոխվի, դու մի մտածեք, ես նորից եմ ասում, գազան բնություն եմ ունեցել։ Իմ հարազատ աղբոր ուզեցել եմ սպանեմ անգամ, այդպիսի բնույթ եմ ունեցել։ Այդ բնույթը ոնց կարող է Աստծուն ուզենա սիրի։ Կարա սիրի։ Երբ որ Աստված քո բնույթը փոխվում է, դու սկսում ես սիրել Աստծուն։ Սիրել Աստծո օրենքը։ Քո մեղքի բնույթը Աստծո օրենքը չի սիրում։ Աստծո օրենքը ատում արհամարում է, բայց Աստվածային բնույթը Աստծո օրենքի հետ հաշտ ու համերաշխ է, սիրում է եւ ուզում է այդ օրենքով ապրի։ Հասկանում եք։ Սա ամենակարևոր խնդիրն է հավատքի կյանքի մեջ։ Դու կարող ես 40 տարի աղոթես մնաս խոզ բնությամբ։ Քո հին մարդի հետ ապրես, այդ բնույթով ապրես։ Դու ոնց ստուգես, որ դու բնույթը չի փոխվել։ Երբ որ քեզ ամեղ տեղ, քեզ կցավացնեն, դու կհարցակվես մարդի վրա էությամբ, դու ուրեմն խոզ բնություն ունես։ Բայց երբ որ քեզ կանարգեն, դու գլացես այդ մարդի համար, ցավ կքաշես այդ մարդի համար եւ խելոք կուզես մորթվել գարի նման, այդ ունես գարի բնություն։ Ունես աստվածային բնություն։ Դու փոխված մարդ ես։ Եվ այդ բնությամբ էլ կարճես կդառնաս կատարյալ մարդ, հոգևոր։ Հավատացյալ անհավատից տարբերվում է բնությամբ։ Չի ասում աղնավների պես միամիտ եղեք։ Այսինքն Աստված մարդին ուզում ասի աղավնու պես եղեք։ Քրիստոնյան պետք է ունենա աղավնու պես։ Աղավնու բնությունը ագրավի, կաչաղակի, բազեի, չգիտես, արծվի, սա տարբեր են։ Բայց աղավնին ուրիշ է։ Ոչ կաչաղակները, ոչ ագրավները, ոչ բազեն, ոչ մի թրջուն ժողովրդի մեջ չի ապրում բացի աղունիկներից։ Երկիր կա, գնացեք երկիր։ Դե մենք մի ժամանակ մեր Հայաստանում էլ չեք, Լենինի հրապարակում աղունիկներ կար, վերացրին։ Մենք ինքան վայրենի ենք, աղունիկը կա մեր մոտ։ Վայրենի, լրիվ վայրենի ենք։ Բայց երկիրներ կա, որ մտնես դրանց հրապարակներ, աղունիկներ կալում լսում են վրեն, աղունիկները, որ մենք այդ հանգետեք աղունիկները, բայց վախենան փախնեն մեզնից։ Բայց այդ ժողովուրդը, որ էթում է, խելոք ժողովուրդ են, աղունիկները կալում են թևերին են կանում, ծերն են կանում, վտերի մոտ, որտեվ բոլոր ժողովուրդը աղունիկներին կեր են բերում։ Բերում են, յաց սունկի մեջ առում են, մտնում են, սկսում են ցանել, ցորեն նա, ինչ որ կարում են տանեն։ Այդ աղունիկները լցվում են մարդկանց վրա, չեն փախնում։ Բայց մի քանի հատ աղունիկ կար հրապարակում, ընենց վերջը տվին, մի հատ աղունիկ չմնաց։ Օրինակ ես մեկ-մեկ ջոգում եմ, որ գյուղացիներն են խելոք։ Նայում եմ, որ գյուղի ստոլբեքի վրա արագիներ կան, այդ ժողովուրդը խելոք են։ Արագիները կեն բուն են ձև, բայց գյուղ կա մի հատ, արագիլ չես տենա ծառի վրեն, որտեղ վրունի են։ Հասկանում եք։ Դրա համար Աստված ոչ մի թրջուն չի կարող կատենց նստի մարդի վրա բանանի, բացի աղունիկից, որտեղ նրա բնույթը ուրիշ է։ Ագրավին ուրիշ է, արծվին ուրիշ է, կաչաղակին ուրիշ է, բոլոր թրջունների բնույթը աղունիկին ուրիշ է, քալու մարդի հետ աղուն։ Հասկանում եք։ Դրա համար Աստված ուզում է, որ մեր բնույթը փոխի, ժողովուրդ ջան։ Դու պիտի Աստված երբ քո բնույթը փոխի, օրինակ ասենք Աստված երբ իմ բնույթը փոխեց, ես զգացի, որ փոխվա։ Հասկանում եք։ Զգացի, որ ուրիշ բնություն եկավ մեջս։ Ես զգում էի, որ իմ բնույթը վատ է։
բնույթս վատ է։ Այսինքն ես զգում էի, որ մարդիկ ինձ վիրավորում էին, ես վիրավորվում էի։ Ճիշտ անենց վատ բաներ չի ուզում անել, բայց ներքուս վիրավորվում էի։ Նեղվում էի, լացում էի, փոխանակ փառաբան էի, ուրախան էի, լացում էի, տառապում էի, ներվային լինում։ Բայց երբ որ Աստված լացա, ողբացի ասի, փոխա իմ բնույթը։ Երբ որ Աստված տեսավ, ես այրուն թափելու չափ հակառակում եմ մեղքին, եւ ուզում եմ, որ իմ բնույթը փոխվի, սրտանց եմ ուզում, Աստված փոխեց իմ բնույթը։ Հասկանում եք։ Իմ բնույթը փոխեց։ Աստված որ մարդի բնույթը փոխվում է, մարդը արդեն ուրիշ մարդ է։ Հասկանում եք։ Դրա համար քրիստոնյանն է, որ իր վրայից հանել է հին մարդը, հագել է նոր մարդը, բնույթն է փոխվել։ Այս ուսուցումների նպատակն է, որ ուզում ենք, որ քո բնույթը փոխվի, այ դու Քրիստոս հագնես եւ ուրիշ բնության տեր մարդ լինես, որ դու ապրես այդ բնությունով, աճես դրա մեջ։ Հասկանում ես, հավատքի կյանքը սա է, ժողովուրդ ջան։ Եթե մեկը քեզ կխաբի, քո բնությունը չարա եւ քո բնությունը կեղծավորա, շոկորթողա, հազար մի օյնբացություններ անում։ Հասկանում եք, որտեվ մեղքի բնությունով ապրող մարդը ուղիղ մարդ չի, նա կեղծավոր մարդ է։ Օրինակ, ես շատ եմ հանդիպել տենց հոգիների, Պավել եղբայր, հետևից էլ չարախոսություն անում։ Հենց ոտս քաշվում, հետևից չարախոսություն անում։ Ինչ ասես այդ մարդին։ Այդ մարդի բնույթն է, ինչ անես։ Իրա բնությունն է դա։ Այդ բնության ինքը ստրուկն է։ Եթե մեկը խոզի բնություն ունի, ոնց կարող գարի գործանի, կարա։ Եթե մեկը ագրավի բնություն ունի, կարա աղամու պես վարվի, չի կարա, ժողովուրդ ջան։ Աստված հրաշք է կատարում, որ ելու գազան բնության տեր մարդին սարքում աղոնի գար, որպեսզի Տիրոջը հետ ապրեն։ Սա է հավատքի կյանքը։ Օրինակ ես մարդի աչքերին նայելուց կերև այդ մարդը գառա, թե այծա, թե ես ուրիշ կենդանի է։ Աչքերից կերև է։ Նրա աչքերից երևում է։ Մարդի հոգու աշխարհը աչքերը ցույց է տալի։ Մարդի մարմնի ճրակը աչքն է։ Ասում եմ, եթե քո աչքը խավար է, ամբողջ մարմինն է խավար, խաբար ես։ Եթե քո աչքը լույս կա, մարմինդ ունես լույս կա, որ աչքդ լույս ունի, այդ բնությունը դի փոխվի։ Սա ամենակարևոր խնդիրն է։ Եվ այդ բնության մեջ աճես։ Ասում հակեք Տեր Հիսուսով եւ աճեք Աստծո խոսքով։ Այս սա կարևոր խնդիր է, ժողովուրդ ջան։ Թող Աստված օգնի, որ այս ուսուցումները ձեզ սովորացնի ձեր բնույթը փոխվի, որ ձեզի ինչ էլ անեն, գառի պես խոնարհ լինեք։ Այս սա է։ Դες երիտասարդներ կան, դեռ մեր ջահել են իմի։ Նրանց են քելում, սենց ուսերներ հետ գծած, սենց բարդ, ասում ես, ես չի երևում, այդ մարդը ինչ բնություն ունի։ Թե չի երևում։ Երևում է։ Հասկանում ես, մարդի քայլվածքից երևում է մարդի մեղքի բնությունը։ Հոգևոր մարդը դա տենում է, մարմնավոր մարդը չի տենա։ Հասկանում եք։ Եղել է որ ստեղ լագերում մեղքի բնությունով լրիվ հակած մարդիկ են եղել։ Հենց բերել են ինձ մոտ սենյակ ներսամտե, ես եզեցել եմ վկայի, ասի դու մի վկայի, մի խոսա, երևում է ես տեսնում եմ ինքն ինչպիսի վիճակի մեջ է, երևում է նրա մեղքի բնությունը, երևում է ինչպես ճառագայթում է նրա հայացքից և շարժությունից, երևում է, ասի դու ես մարդն ես, և ինքը օրագրի մեջ գրել էր, որ ես սենց բան էի անում, և Պավել աղբերը տեսավ իմ վիճակը, Պավել աղբերը չտեսավ, Պավել աղբոր միջի հոգին լուսավորեց, որ տեսավ, թե չէ Պավել եղբար իր մեջ լույս չունի, Աստծո լույսը իր աչքերին դրված էր, դրա համար տեսավ, թե չէ մարդը լույս չունի, հասկանում եք, մենք պետք է հասկանանք սա, ժողովուրդ ջան, ափսոսեք դուք, ափսոսեք, որ Աստված ձեր համար այդքան թանկ բաներ անում, դու պատկերացրա, քեզի օծելա Սուրբ Հոգով, դու հասկանում ես,
Դա այն օծությունը չի, որ թագավոր օծեցին, քեզ չի օծե թագավոր լինես։ Իսրայելի թագավորն էլ մար չի օծե, քեզ օծելա Աստծո որդի դառնաս։ Քեզ օծելա, որ Աստծո հետ մեկանաս։ Քեզ օծելա դու հավիտենության մեջ թագավորական քահանություն ունենաս։ Այդ համար օծե։ Քեզ օծելա, որ դու սուրբ ազգ լինես, սեփական ժողովուրդ լինես, ընտիր ցեղ դառնաս։ Քեզ դրա համար օծե։ Քեզ չի օծե դու սովորական աշխարհի վրա Դավիթի Սաուղի նման թագավոր լինես, դրա համար չի օծե։ Քեզ օծելա, որ դու հավիտյան իր հետ մեկ լինես, իր բնությունն ունենաս, իր բնույթ ունենաս, իր նման լինես եւ իր ամբողջ փառքի ճոխությունը հագցնի քեզ։ Դրա համար օծե քեզ։ Մենք շատ դեպքում Աստծո արած արժեքները մեր աչքին շատ փոքր են երևում։ Հասկանում եք, դրա համար մենք պետք է գնանք, որ մեր բնույթը փոխվում է, մեր մտածելակերպը փոխվում է, հասկանում եք։ Մեր մտածելակերպը փոխվում է, երբ որ մեր բնությունը փոխվում է։ Մարդի բնույթը որ սուրբ է, մարդը չի կարա չարխորի։ Չի կարա։ Եթե քո բնությունը սուրբ է, դու սուրբ սիրտ ունես, քո հոգին փոխված է, դու ունես երկնային բնություն, քո մտածելակերպը երկնային է։ Դրա համար ասում եմ, եթե Քրիստոսի հետ հարություն առիք, երկնային բաներ մտածեցեք։ Այսինքն, եթե երկնային բնություն հագել եք, հարություն եք առել, ունեք այդ բնույթը, ուրեմն ձեր մտածելակերպը պիտի փոխվի։ Դու ուրիշ մարդ կլինեք։ Հիմի Հիսուսը որպես մարդ, իր բնույթը որ սուրբ էր, դրա համար իր մտածելակերպը լրիվ սուրբ է։ Թե դες չէր։ Հա՞։ Թե մտածելակերպը սուրբ էր, դրա համար էր բնությունը սուրբ։ Թե ոնց է, որ իր բնույթով սուրբ հոգուց էր ծնվել, իր բնությունը սրբություն էր աստվածային։ Դրա համար իր բնույթն էր աստվածային, դրա համար իր բոլոր խոսելաձևը, վարքը լրիվ սուրբ էր։ Որտեւ ինքը սուրբ հոգուց էր ծնվել, նրա ամբողջ մարմինն անգամ ապականյալ չէր, մահացու մարմին չէր, նրա մեղքի բնություն չկա, նրա լրիվ սուրբ հոգու բնություն էր։ Դրա համար նրա այրունը սուրբ էր, դրա համար նրա այրունը քավչարար էր, հաղթական էր, զորություն էր, ջերմեցնելու զորություն ունի, որտեղ սուրբ հոգու միջոցով այդ այրունը աշխարհեկել։ Հասկանում ես, եւ այսօր Աստված ուզում է, որ քեզ վերստին ծնում է սուրբ հոգով, որպեսզի քեզ սուրբ հոգու բնությունը հագցնի, ու դու դրանով ապրես, եւ դա է հոգեվոր մարդը։ Հասկանում եք, սիրելիներ, եթե դա մենք չունենանք, մեր ապրելը անիմաստ է, ժողովուրդ ջան։ Մենք ուղղակի քամի ծեծող կլինենք, վերջում էլ Աստված գիտի, եսի միշտ ձևով թե կապաշխարին, չէ կապաշխարի, գնանք կորուստավիցյան։ Սա պետք է հասկանանք։